Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա։ Համաձայն են։ Այո։ Համաձայն են։ Այո։ Եթե այո։ Եմ։ Մենք բազմիցս ներկայացրել են, թե ինչու համար պետք է հեռանա։ Եվ այս քանի տարիների ընթացքում բարձ է դարձել օր-օրի, որ ինքը չի ներկայացնում Հայաստանի շահերը, չի ներկայացնում հայի շահերը, այլ ներկայացնում է Ադրբեջանի և Թուրքիայի շահերը։ Եվ դրա համար ինչ պետք է անի ինքը։ Այո, սիրելի հայրենակիցներ, շատ բան է արել մեր պետության հետ, շատ բան, այո, շատ բան է, Արցախի հետ կապված, բանակի հետ կապված, տնտեսության հետ կապված, ձախողումների չետո, անընդհատ, և մենք անընդհատ լռում էինք, ինչի ենք լռում, մենք էլ չենք լռելու։ Եվ հատկապես, ես կուզենայի ասել մի բան, ամենավատ բանը ինձ մեկը, որ ինձ արեց, մեր ժողովրդի մեջ պատրաստումը չրեց, մենք իրար սիրող ժողովուրդ ենք, մենք իրար հարգող ժողովուրդ ենք, ամբողջ աշխարհում մեր պաշտպանը պահած ժողովուրդ ենք, ինչի ես ենք անում, որովհետև Պիտագորյան պատրաստեց մեզ, որ մեզ իրի Հայաստանի և իր միջոցով Թուրքիան և Ադրբեջանը դիրել Հայաստանի, չեն տոլնելու։ Ձերի հարազատներ, հայրենակիցներ, իհարկե, եթե ճիշտ ասեմ, այստեղ կանգնած իմ ժողովուրդ, և կան նաև որոնք, որ այստեղ չեն, այս ամեն ինչ իրենք լավ գիտեն, բոլորս լավ գիտեն, բայց ես իմ խոսքը ուղում եմ բոլոր նրանց, ովքեր իրենց պահում են անդարբեր, չեն ուզում մասնակցել երկրի պահելու պետականությունը, պահելու գործով, այդ բոլորը, այդ նրանք, ովքեր ես իրենց մասին եմ խոսում, բոլորը մտածում են, կարևորը իմ գործը լավ լինի, կարևորը իմ ընտանիքը լավ լինի, դες չի լինելու, մեր ընտանիքը հայ ժողովուրդն է, մեր տունը Հայաստանն է, մենք աշխարհում ուրիշ տուն չունենք։ Եվ գոչ եմ անում, և Հայաստանում, և Արցախում, և ամբողջ աշխարհի հանրությանը, ոտքի ելեք, որովհետև այստեղ որևէ քաղաքական խնդիր չկա, որևէ կուսակցական խնդիր չկա, սա մեր ազգային և պետական խնդիրն է, որը մենք ենք ուզելու, ուրիշ նոր չի ուզելու։ Համաձայնեք, ուրեմն մենք ենք դերը, մեր երկրի դերը մենք ենք, և մեր պայքարը հանուն Արցախի բռնության, հանուն Հայաստանի անվտանգության, և հանուն մեր արժանավորության, մեր պաշտպանի, սա է մեր պայքարի հիմքը, մենք ուրիշ բան չունենք։ Ասում են, որ սրանք ինչ հայրեն ասել, ինչ որ մարդավետն է ասում, չէ ինչ է դուք եք հայրեն ասել, մենք միշտ մեր հայրենիքով ենք ապրում, միշտ մեր հայրենիքի համար ենք ապրում, և միշտ ապրելի ենք, և մեր կելնի մեր ներնի ենք հայրենիքի համար, դեց է Հայաստանը, դեց է Հայ ժողովուրդը, դեց է Հայաստանը,